2025 թվական, էմոցիոնալ ինտելեկտի եւ արհեստական բանականության ժամանակաշրջան, երբ անհատը մարդկության բարձրագույն արժեքն է։ Վրաստանի վարչապետը կին է։ Տեխնոլոգիաները թույլ են տալիս շտկելու ժառանգական հիվանդությունները։ Երևանից Կիպրոս կարելի է մեկնել ընդամենը 25 եվրոյով, իսկ Իլոն Մասկը պլանավորում է գաղութացնել Մարսը։ Բայց արի ու տես, որ այս ամենին զուգահեռ մարդկությունը շարունակում է իր պրիմիտիվ սովորությունը՝ ամուսնանալ։ Ողջույն, ահավոր լրագրող, հետաքննական, վերլուծական ու մի քիչ էլ խուժանական հաղորդման այս էպիզոդում կհասկանանք, թե ինչու են մարդիկ ու հատկապես հայերը ամուսնանում, իբր ինչ։ Այս հաղորդմանը ես կօգտագործեմ iPad-ի գրիչը, առաստաղից պահպանակներ են կախված։ Հոգևորականը պորտս տեղն է դնում։ Ձերբակալված մարդ է նստած։ Ու հա, իմ ստուդիայում մի քիչ խառը թափած վիճակ ա, ռեմոնտի մեջ ենք, կներեք։